2003 թվականին հայկական հեռուստատեսության եւ կինոյի պատմության մեջ առաջին անգամ Շանթ հեռուստաընկերությունը ձեռնամուխ եղավ հայկական առաջին հեռուստասերիալի արտադրությանը։ Վերվարացնել ընտանիքում, ինչպես կոչվում էր երգիծական հեռուստասերիալը, ոչ միայն սիրվել եւ գնահատվել հեռուստադիտողի կողմից, այլև դարձավ հայկական հեռուստատեսության ամենահաջողված նախագծերից մեկը։ Տեղափոխվենք Միացյալ Նահանգներ։ 2008 թվականի վերջին սկսվեցին Վերվարացնել ընտանիքում Ամերիկայի Միացյալ Նահանգների նկարահանումները եւ հայաստանյան ցուցադրությունը։ Բարև ձեզ։ Բարև։ Սոնա։ Ինչ ասեմ, ուզեմ ասեմ, որ շատ ուրախ եմ, որ այս նախաձեռնությունը կա։ Պետք է ասեմ, որ մարմնավորում եմ մի կերպար, որը Ամերիկայի ընտանիք է, հարուստ, ուրեմն պապայի աղջիկ, որը երեսառած է չափազանց եւ խեղճ ու կրակ պարսկայի հետ եմ ապրում, որին շատ շահագործում եմ։ Ինչ որ չափով փորձում ենք ներկայացնել այստեղի հայրին եւ ընտանիքներին, ովքեր որ գրոտեսկային աստիճանի ծիծաղելի են ինձ համար։ Ես առանց իմ գործի ոնց որ ձուկը առանց ջրի։ Եվ Փարք ու Պատի Շանթ եւ ARTN հեռուստակայաններին, որ այստեղ հնարավորություն ստեղծեցին այստեղ աշխատել։ Ինչպեսին է փայլակը Ամերիկայի Եթերնահանգներում։ Կարմիր կով իր կաշին չի փոխի։ Փայլակը նույնն է, Ամերիկա, ուղղակի մտածում ենք հետաքրքիր բաներ, հետաքրքիր դրվագներ նկարել։ Վերվարացնել Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ինչպես կոչվեց երգիծական հեռուստասերիալը, իր առաջ խնդիր էր դրել երգիծանքի եւ հումորի լեզվով վերհանել Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակվող ազում հայ ընտանիքների եւ նրանց կյանքի բացասական երևույթներն ու դրսեւորումները, ներկայացնել այն խնդիրները, որոնք հաճախ դուրս են մնում մեր տեսադաշտից։ Հանգստանում եմ իմ ընկերուհու Սոնայի մոտ, այստեղ ինքը էպոպեայանը փոխել եւ փորձեցի թողնել բոլոր խնդիրները անցյալում Հայաստանում։ Շուտով ես նորից կվերադառնամ եւ կսկսեմ նորից իմ կյանքը նոր եւ ավելի թարմ ուժերով։ Մարիս, Հայաստանում կարծիք կա, որ դու Հայաստանա բնակ ես։ Խնդրում եմ բաց այդ կարծիքը։ Չէ, ես ծնվել եմ Պակիստանում եւ 10 տարի է որ Ամերիկայում ապրում։ Սերիալում մատ խելոք մարդ, որ ամենին հավատում է, ինչ որ իրենք ասում են, ընդունում է եւ շատ խոնար մարդ է, կնիկին հարգում է։ Մեր ասելով սադե մարդի դեր եմ տանում։ Ավելորդ չէ նշել, որ Վերվարացնել Ամերիկայի Միացյալ Նահանգներում հեռուստասերիալը եւս հասցրել է դառնալ ամենավարկանիշային եւ սիրված հեռուստանախագծերից մեկը։ Ինչպես ես խոստացել էինք, ARTN Shant հեռուստաընկերությունների պեղումնավոր համագործակցությունը շարունակվում է։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում շարունակվում են Վերվարացնել ընտանիքում հեռուստասերիալի նկարահանումները, որի մանրամասների ականատեսը եղանք նաև մենք։ Սուսանա Մակարյան, Էդուարդ Պատունց, ARTN Shant, Կալիֆոռնիա։